Eid al-Fitr կամ Պահքի ավարտ նազդարարող տոն։ Մահմեդականներն այսպես անվանում են Ռամադանի ավարտ նազդարարող տոնը։ Նեկամսյաց ոմապահությունից հետո, որի ընթացքում արևածագից մինչև մայրամուտ մահմեդականները հրաժարվում են հացից ու ջրից, այցելում են մեկը մյուսին նվերներ մատուցում, ինչպես նաև խնջույքներ կազմակերպում։ Ռամադանի ավարտ նազդարարող Eid al-Fitr-ը իսլամական երկու ամենակարևոր տոներից մեկն է։ Մյուսը նշվում է ջիհադից հետո Մեքքա կատարվող ուխտագնացությամբ։ 1 միլիարդի հասնող մահմեդականները յուրաքանչյուր տարի մեծ հանդիսությամբ նշում են Ռամադանի ավարտը աշխարի գրեթե բոլոր անկյուններում, Մեքքայից մինչև Մոսկվա, Սիդնեից Լոս Անջելես։ Չնայած իր բարի խորհրդին, Ռամադանն ու Eid al-Fitr-ը ծայրահեղականների ու ազգայնականների համար գրոհներ իրականացնելու հարմար հնարավորություն են։ Հարձակումներ իրականացվում են հիմնականում մսկիտներում, աղոթքների ժամերին։ Ինգուշեթիայում Eid al-Fitr-ի առաջին օրն ահաբեկչություն է իրականացվել, ինչի հետևանքով մահացել է ոստիկանության 7 աշխատակից, 15 վիրավոր է։ Զոհերի հիշատակի առթիվ երկրում երրորդ սուք է հայտարարված։ Պակիստանի խոշոր քաղաքներում անվտանգության աննախադեպ միջոցառումներ են ձեռնարկվել խուսափելու հնարավոր հարձակումներից։ Միայն Կարաչիում հավատացյալների անվտանգությունը հսկում է 8000 ոստիկան։ Աֆղանստանի հետ սահմանակից հյուսիս արևմտյան շրջաններում, որոնք առանձին ցեղերի կողմից վերահսկվող Կիսան կախ տարածքներ են, գործում են ծայրահեղական խմբեր, որոնք էլ պարբերաբար գրոհներ են իրականացնում։ Պակիստանի բնակչության 90%-ը մահմեդականություն է դավանում։ Մահմեդականները պետք է աղոթեն Eid al-Fitr-ի ժամանակ, անկախ նրանից անվտանգությունն ապահովված է թե ոչ։ Դա իրենց պարտքն է, այս մասին կառավարությունն է, որ պետք է մտահոգվի։ Մինչդեռ Աֆրիկյան պետություն Սոմալիում քաղաքացիական պատերազմի պայմաններում 1991 թվականից մահմեդականներն իրենց աղոթքն առաստված մատուցել են տներում։ Այս տարի առաջին անգամ Eid al-Fitr-ը տոնում են մսկիտներ հաճախելով։ Eid al-Fitr-ը նշում են նաև եվրոպական երկրներում։ Հունաստանում մահմեդական համայնքն իր մտահոգությունն է հայտնել մահմեդականների նկատմամբ գործադրվող ճնշումների առնչությամբ, ինչը հատկապես հաստատվել է ֆինանսական ճգնաժամի պայմաններում։ Հունաստանում այսօր ապրում է ներգաղթյալ 700 000 մահմեդական, որոնցից միայն կեսը Աթենքում։ Ներգաղթյալներից մեկի խոսքով վերջին 6 ամսվա ընթացքում իրենց նկատմամբ իրականացված բռնության 500 դեպք է գրանցվել։ Մենք ներգաղթյալներս, որ եկել ենք հիմնականում Պակիստանից, վերջին 2-3 տարիներին բռնությունների թիրախ ենք դարձել ֆանատիկ խմբերի կողմից։ Նրանք կանգնեստում են մահմեդականներից, որտեղ հանդիպեն, նույնիսկ ներխուժում են մեր տներ և ծեծում, առանց որևէ կոնկրետ պատճառի։ Հիմա իրավիճակն ավելի ծանր է, արդեն սկսել են ներխուժել նաև մեր խանութներ ու մսկիտներ։ Eid al-Fitr-ը նշում են նաև սիրական հակամարտության հետևանքով փախստական դարձած հազարավոր մահմեդականներ, հեռու հայրենիքից ու հարազատներից, նրանք հատկապես մեծ թիվ են կազմում Իրաքի հետ սահմանակից Ալ-Քայիմ քաղաքում։ Գայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։